մեկ է, չորրորդ հարկ։ Մեր մենուն տո։ Դիկլինո դոմատիո։ Մի պարծան գնաց։ Գնում ենք բարեկամների տուն։ 4։ Բացի գնարինակ չէ։ Ամեն սենյակ իրա բանով է, ժողովուրդ։ Փակում ես, ստեղ լրիվ սենյակները, բանիկները վրեք է։ Լրիվ իրա։ Հələ նորից հայերենով, մաքուր հայերենով ասա։ Սինք առանցին, սենյակներ արին։ Եվ։ Լրիվ սենյակներ ա վարձու, այսինքն դու քանի հատ վարձել ես, այնքանն ես զբաղացնում, արին։ Հա, ասենք թե հիմա բա որ բոլորը զբաղացնենք։ Դե իրանք կտենան կամերա։ Էսի զավտրիկ է։ Երևի։ Զավտրիկոտ է, էլի։ Զավտրիկոտ է, էլի։ Դե մենի սենյակներ ա սա։ Benvenuto սենյակո։ Ձեր տվեցիր փող տուր։ Էսի ավելի մեծ է։ Դաժե պրոյնոն էլ է։ Դաժե բան է, welcome ա դրած։ Բանը դրած է։ Լավ։ Զավտրիկոտ սենյակը վերցեք։ Հələ մենք այստեղ միլիցայությունն է։ Նայ, զավտրիկի մեր բաները։ Ելնում ենք բալկոնը, բալկոնը դիմացը սադն է։ Էս է միլիցայությունն է։ Այո։ Հələ նորից ասա։ Ակիրոն արա ո՞րն է, փողը տվել եմ։ Չես կարող հետ վերցես։ Ումից հետ վերցես, փողը տալիս ես, ումից վերցես։ Վարդան կոմոդն է։ Լավ, տեղավորվեցիք, ձեր վերը շուտով։ Չենք տեղավորվել, դե ասենք, կարող ասի ախպեր, ստե մի մնացեք, ընդ մնացեք։ Մենք փակել ենք այս սենց կուզինայով սենյակ մեպրոյնով։ Աստե կարող ասես, չէ, մեկը։ Հա, ինչ։ Ասողը ներս թե կլներ էլի, Այ մարդ ինչ ասի։ Դուք փողը տվել եք արդեն։ Եթե մի մտի, դե որ այդքան քնդե սիրուն է։ Իա, սիրուն է։ Առնելու եք, ինչ եք անում սիրուն է։ Գնաց, հա։ Ստե կարաք ձեր բալանին թողեք եթակ։ Որ մարդ չգա։ Բայց օրենքով պետքա փակ լիներ։ Սենյակները, չէ՞։ Հա, դու կոդ ասել, ես կոդով ստեից վերցրել, ես աչքից թազա եմ։ Թազա է, ինձ էլ ախպեր, որ Հələ մարդ չի քել էս աչքից։ Նայ, հոպար, հոպար, հետյալները մի նայ։ Հովո, ասма լրիվի փողն էլ պիտի տաս դու։ Քանի որ մտել եք սաղ սենյակներ, ասма պիտի փող տաք։ Ես ասма տեսա կամերայով սաղ սենյակներ մտել եք, սաղի փողն էլ պիտի տաք։ Հա, խափում ա, խափում ա։ Խափում ա, խափում ա։ Ատե ինչ կա, չկա, փակեք, եկեք, կա, էսի ու էսի ա մերը մենակ։ Հա։ Սենյակները փակեք, որտեղ Էսի ձեր շատ էլ արա։ Հա, բայց ամեն ինչն էլ նույնն է, ինչ տարբերություն։ Շատ լավ ա, ինչ ա եղել, շատ լավ ա։ Ամենը լավ։ Շատ լավ։ Մաքուր, ակուրատնի։ Մաքուր է լավ ա, Ժոպը մնա։ Փենիկ կա, կարակ ջեմ, բան էլ կա։ Հացը կարակը կա։ Մովան նստելու առանց։ Ձերը լավ ա, եթանք գնանք մենք ինչին։ Եթանք գնանք ես ինչ եմ արել, իմ գլուխը։ Ինչի ես էլ էստեղ չփակի, դու ես չոկեցի։ Հովո, միասին նստած էինք, Համլետը, որը տեղ որ փակում էր, դե ցույց չէր տալի, որ շատ սենյակներ։ Ասեք, մորս անելավ։ Ընդ вообще ցույց չէր տալի քանի հատ կա։ Ինչքան էր դե ինը։ Հե? Ինչքան էր։ 61 եվրո։ Ինը 63 էլ է սա, Որ հետ վերցես, ես փողը չես վերցրել։ Չէ, վերջի օրին լրիվ փողը պահում։ Չէ, ես բանին ավելի մոտիկ եմ։ Նավահանգստին ավելի մոտիկ եմ։ Հա չի իրար հետ։ Հա, դե ոչինչ, վախենում ես։ Մենակ չես, արներն հետ տա։ Է, ավելին ասեմ, դեմն էլ միլիցայությունն է, արխային էլի։ Ոչ, մեկ ան, գնացինք, բերինք, վերջին հանգստանանք։ Արեք, գնացինք, հանգստացեք։ Լարին տես ինչ սիրուն ա, ես ես ինքը բան չի անում։ Շատ սիրուն ա։ Լարին տես ինչ սիրուն ա։ Պեստը չկա։ Բայց մենք տասնչկություն ենք։ Մեկ էլ էս, բայց ու մի ա սարկած ախպեր, այս չի որ։ Հա, հա, մարդիկ գցել են տեղը նորմալ։ Լուս։ Ստե Տես գայս ես ինքը գիտես բան չի, բայց տես շատ է հետաքրքիր է, բանիկո, մանիկո։ Այն նկարն ասի։ Արալյան։ Եթե Հունաստանի նկար կլինի, տես ծովի Եթե Իտալիան Չի, Իտալիան, Իտալիանո նկարով։ Բանի зарядочнիկի տեղ կա, USB։ Համ հետո ինչ, ոնց ես որոշենք անենք, ապեր։ Իթանք տեղավորվենք, իդնենք իջնենք քաղաքի մեջ։ Նե։ Իջնենք քաղաքի մեջ, մի հատ պիցցա կուտենք։ Էլի մի հատ սպաս բորշ կուտենք։ Բանիկ։ Մարտա ջան, ստե բանիկը պետք է գրել։ Հա, բայց կոդը հավաքել եք, չէ՞ դուք։ 11 09։ Էն էլ է տենց։ Չենք եթում, բերի տնի կամ ստանանք, համոն տենանք ինչ ասեմ։ Մենք էլ մեր գտնենք։ Բերենք վեշերը դնենք, պրծնենք նոր։ Սխմիր։ Այն կապուտը, այն կապուտը թե չի։ Սաղ այս ձևերն են, ատել է ճամբարում։ Որտեղ սաղ փախստականները գալիս են այս կողմերի վրա։ Նպրնես։ 7-ից հետո ստից դուրս ելնել չի կարելի։ Մի քիչ հեթանոսական ու մայլայով։ Շատ հին մայլայով։ Στρίψτε δεξιά. Տեղը հիշեցի որ մոտով փախնենք։ Ա, էսի ավելի մոտիկ է, նայ, տես մենք էս կրուգը չենք անի։ Նայենք մի տեղ կայնենք։ Ինքը մոտիկ ենք, հեռու չենք իրարից։ 600 մետր, հա։ Ոտով ավելի մոտիկ ենք, ինձ թվում է։ Հա, ոտով ավելի մոտիկ, որ սենց չանեինք ճամփին, հիմա սենց ուղիղ իջնեինք։ Բելմենուտը։ Հիմա մենք մտնենք էս բուլիշնիները։ Στρίψτε δεξιά. Στη συνέχεια, στρίψτε δεξιά. Տենց եթում ենք բուլիշնիներով։ Իտալացիք ոնց որ սիգնալ տալ սերուն են, հա, գիտես։ Մեր ողը ոնց որ իտալացի է։ Արմատներով։ Կամ իտալիան է ներկայ։ Այլոց ասացի հիշեցի պատմիչ առաջնային մի հատ վիդեո ցուցել բան են անում։ Մեր Στη συνέχεια, στρίψτε δεξιά. Ստե։ Այդ սիցիլիական փողոցի վրա է։ Ստե մաֆիոզը։ Մաֆիոզը փողոցը է, հասկանում ես։ Սենց որ նայում եմ։ Լսում եք այդ ձենը, լսում եք։ Պաբրիսը։ Հիմա մենք GPS-ին հակառակն ենք ուզում անենք, բայց գտանք մենք GPS-ի ետևում կարող է այդ փողոցը չլինի ուրիշ տեղ։ Որտեղ ինքը ոնց է ավտոյի տեղը։ Այդ փողոցի վրա ավտոյի տեղ չկար, ճիշտ չի։ Նեղային էր։ Նշանակում է չի կարա։ Լավ, կրուգը ֆրանկա է, ոչինչ։ Ման են գալիս էլի Ոնց որ մեր համար։ GPS-ն տանում են, հենց գտանք։ Ահա, ինձ սիրուն տեղեր կա։ Ինչ ուզում եք ասեք։ Ես համաձայն եմ։ Ես 7:45 Հին քաղաք է։ Ստից Պավարոտը։ Պավարոտը։ Սենտրո։ Ցենտրոն ա դա ոնց որ։ Ապերոլո պիցո, Ապերոլո կար դե։ Ապերոլոյի խանութ էր։ Այդ բանը ինչ որ Վարդանին բան ռեստորաններ ա։ Էսի գիտես ինչի նման է։ Չորթ պապիրի փողոցների նման է։ Լրիվ։ Լրիվ։ Իտալիան արկածները։ Στρίψτε δεξιά. Στη συνέχεια, ο προορισμός σας θα βρίσκεται στα αριστερά. Այն նեղայինը չէր ոնց որ Վարդան։ Էսի ուրիշ տեղ բերեց։ Ոնց կարող բերել նեղային։ Στρίψτε δεξιά. Ոնց եք կային էստեղ ապեր։ Ο προορισμός. Ստեից դեքսիա, թե մեկից, մեկից։ Ինչ ա տալի։ Լրիվ այդ վիճակն ա։ Ոնց որ էս փողոցն ա գեցել։ Ավել չեմ կարող թողել։ Վախենալ եմ։ Մենք ենք ու մենակ էս փողոցի բնակիչները։ Ստել կթողես ավտոն։ Կարող ենք ստել թողենք, չէ՞, ստել ավտո չի մտնի։ Արդեն հասել ենք սահմանի մոտ։ Ուզում են համարները հանեն, ինչ ուզում են։ Մենք կարող ենք համարները հետ ես անենք վերև արդեն։ Չէ, այդ պարագայում Արա, փաստորեն էս փողոցն է նեղայինը, Վարդան։ Ο προορισμός σας βρίσκεται στα αριστερά. Մի գնա, էլի։ Էլ ինչ, էլ չեմ էդ անդե, դե որ տեղ չենք անի դե։ Դու մնաս դե։ Մենք այնտեղ ենք Հա, կանգնած։ լավ ենք կայնա, չէ՞։ Ես Սենց էր դուրս գալիս։ Ես վստահ եմ իմ ռադարի ֆրացին, գիտես, ավելի հեռացանք։ Կարող է առավոտը հեռնանք, էլ ավտո չունենանք։ Ավտոն ոստե չի մնա։ Գնացինք։ Ասանք։ Երևի։ Ինչ։ Աստված մեր հետ։ Որ չդնենք ցեխերի մեջ, Վարդան ջան։ Դե վեր։ Բռնի, la casa de papa։ Ինը, Ես պիտի ստեից վերխս էլ վերցնեմ։ Բանը որ կա է, տատին որ վազում է։ Մի հատ տենց բան կա, չէ՞։ Որ մի հատ տատիկ ա վեշեր վերցրած վազում է։ Ձեռը որ վազում է, ջրում է։ Դրա համար հյուրանոցը լավ է։ Այո։ Գալիս ես ու մտնում ես։ Հիմա նենց են արել սա, ինչ հյուրանոց, սա սենց բաներ է։ Նրանց էս տեղ Քթանք հազիվ քել։ Benvenuti, la welcome. Okay, listen. This is free Wi-Fi internet. Yes. Name and password. This is the kitchen that is equipped if you want to cook something, just in case. Glasses, dishes, okay, cutlery. Սեղան։ Yes, there's yes, fridge. Ուտելիք կարող։ Okay, this is your apartment. Matrimonial bed, set of towels for two. Okay. Կրավաթը թագավորական։ This is breakfast. Մի հատ տենանք ուր ենք եկել։ Snacks, banana, milk, everything you see you can use. Also yogurt, juice and butter in the fridge. Here you have a corner also to have a breakfast by yourself. Bathroom with all services. Here there's a list of locals. You have 10% discount with my business card. Okay. There's a kitchen, This is fish, restaurant, so yes, fish. Please, last two things, documents, I make a photo and deliver immediately. Storica center. Molo 55. Է որ հյուրանոց փակում ես, դառնում է երազից գնացել էինք, տատիս քեր։ Նարի, էսի պատերազմից ինչ մնացել է։ Ոնց են կապե, որ բանը իրարից չարազան են, գայրապով։ Ասում եմ, դու չես բաժանվի քո կնկանից։ Վերջ։ Ինչքան էլ ոչ Չես բաժանի։ Մամ, բանը, լսի, Իստորիկո պատը ընդ է, դրա համար բաց են թողել դժում ես։ Որ կախվել է, սենց ուղղակի Հա, Ազարյան։ հա։ Իրականում ասեց այդտեղ, որ էսի իրա այդ Այդ ծովերից է, Ալբերտ Ազարյան։ Ասում եմ, հենց է պատմական կառախոս։ Լավ դե, ոչ ենք առնելու, մի գիշեր պիտի մնանք էլի։ Շատ լավ տեղ է, ամեն Հա, ինչ։ տեղն է շատ լավ։ Բանիկը մաքուր, թազա սարքած, ակուրատնո։ Հələ շամպունն դրած ասա։ Շատ էլ լավ է։ Լիքը գիրք ունենք կարդալու։ Բա ոնց։ Կհասցնենք մինչև վաղը։ Բայց Շատ էլ ակուրատնո։ Բալկոնը կոպա։ Եկի դուրսն ենք ելնում արդեն։ Ստեյց ելնես դուրս։ Ռեշոտկո։ Դա ինչ պատմություն ունեն հաստ։ Էսի բան, ինչ է, Ասում է, Աբետի Նարգիզ թյա, էսի գիրք է, սրանք ասում է, չէ, հանրագիտարանը։ Նրանք էս գիրք են, չէ, դրանք հանրագիտարան։ Աբետի նահապետի պայմանագիրն է էդի։ Ես էլ գիտեի գիրքը։ Սրասի գիրքը։ Աբետի նահապետի պայմանագիրն է էդի։ Հաստ։ Էսի ոնց է բաց, հա։ Չի բացվում։ Չի ջարդում։ Սրանք է Հոպա, բաց։ Իրաց են մատեր ջարդած։ Ինչի կարող է։ Էս է հաստ գիրքը։ Լավ, Վարդան, թող հոշում։ Դուք այն տնակ ինչ է։ Էն գիտես բաց էր։ Թող դին էդի բան։ Հոպարին ասենք ոսկի ենք տաս։ Լավ սնակիցի տեղ։ Լավ, հոշում, հետաքրքիր բան է։ Էս է հանրագիտարանը։ Հա։ Քուճուր հանրագիտարան։ Էդ երեխեքի համար է։ Մանկական հանրագիտարան։ Մամա, Ես հետս վերցեմ։ Չայ, բաժակ, բաժակ։ Ստե չկար էլ։ Էսի շոկոլադներ, հացիկներ, չգիտեմ ինչ, հա։ Մաման արդեն բան է բացել։ Ինչ։ Կարի սրահ ա, բացեմ աման։ Կարի մեքենա։ Այո։ Զինգեր, այդպես։ Ծաղոն մեր դնել մամա։ Ասի զինգերո ծախելո։ Էդ իհարկե։ Ռադիոն տես։ Էսի տելևիզոր ա։ Չէ, ռադիո է։ Ռադիո է, էս։ Ինչ որ ա է։ Էս իմ ու Սանոյի թայնա, դու չես իմանա, բալաջան։ Հələ դաժե մի չէր ավել։ Էդի նոր որ մտանք էտա։ Էդի մուտքն ա։ Դուրսն ա, մար։ Նոր եկար։ Էսի։ Իտալացի, իտալացի ասում։ Իսպանացի հարևաններ ունեք, ասեմ իմանա։ Խալազենիկ ա։ Միշտ ուտելիք ա, Հա։ Էսի ո՞ր թիվ ա։ Ոնց է թանգարան է կացել։ Թանգարան է, բա տատի տունն է։ Դու ինչ լավն է էսի։ Խմիչքը, միչքը։ Սազել էսի մեր տունը։ Բայց հետաքրքիր է, առաջ սենց իրանց տունն է։ Իրա տատի տունն է, էլի։ Նույն բանն է, ուղղակի էս օգտագործած։ Քո բաժան։ Զինգեր 100 տարվա։ Որ տղեն ասեց, այս ռեստորանները որ էթակ, են իրանց վիզիտկով 10% էժանացում։ Դե համագործակցում է երևի։ Լավ, էլ բայց ելեն է ինչ բարձր է։ Բա։ 9 երևի սա առաջին մարդն եք դուք եկել։ Սա լավ չի եկել։ 91 է։ Ինչ է։ Ռեյտինգը։ Կարող օգտագործեք, օգտվեք։ Ախպեր, Նայ, Ֆրեդո Էսպրեսոն, առաջի Ֆրեդո Էսպրեսոն ստես։ Մեջը կար, նայ։ Մարդկանց կոֆե։ Արդուկ։ Ինչ կթանք բացինք։ Խոլոտ։ Լավ, ոչ։ Տեղավորենք, երեխեք։ Ելեք մի քիչ հեսա բանա։ Տեղավորվենք, ելեք դրանք ինչ կա քաղաքի մեջ։ Քերը շուտ ելնենք, կարող ավտոն տարած ելնեն։ Չէ, հա, որ տան էս նեղայնը։ Italiano. Վերա։ Գնացինք։ Կամերան դզել է։ Հիմա Ֆարմակիա։ տղայի մասը գտնելու։ Կայն եք լավ։ Այո, պարկինգ արանք գտնենք, բայց Հիմա նայում ես, իրանք ուր եթում են, դու ետևներից եթում ես, որտեվ ձև չկա, էլի, բայց այն մեկը աջ գնաց, ձախ գնաց։ Աջ փակ է։ Մենք ձախ կեթանք հիմա։ Իմ ինտուիցիան ինձ ասում է, սենց գնա, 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 հետո ձախ գնա, որ ես նավահանգստի մոտ է։ Բայց հետաքրքիր է, սա խանութներ են այս սրանք, ինչ են սենց փակ են։ Հիմա ժամը քանիսն է, չի է փակ, 4-ն է։ 18-ն է, չէ՞։ 4-ն է։ Սա ինվալիդի տեղ է, չի։ Փրկվել։ Այնա կենտրոնական ոնց էր։ Էն ինչ ձևի փրկվել։ Տաղ է էլա մեր Ռոբանես մոտ։ Չէ։ Հələ ուղիղ գնան, դե Չէ, սիրուն հիմա տեղ է այս երևում։ Ձախով։ Ոնց եկել ենք, ետ ենք ետ։ Հիմա ստեղով էդ մեմ աչով։ Ես չեմ կորող, ախպեր, ոնց կուզեմ կորեմ։ Հեչ։ Դուրս ենք եկել էքսկուրսիայի։ Մինչև են չորպաբիր ինչ գտնեմ, չեմ հանգստանա։ Խվատի տեղ։ Հիմա թեքվում ենք աջ։ Բայց մի քիչ արևելներն այս քայլերու փողոցն Ա, որ արևելներ, ավելի սիրուն կլներ։ Ես հասկացա, որ իրանք արդեն կենտրոնական տեղ ենք, տեսեք է, վերջ։ Բայց աջ է տեսա։ Աջ թե ձախ որտեղ։ Աջ գնա, որ էսյանը մի բան ունենանք տենալու։ Ես կասեի ձախ։ Դու աջ ես ուզում։ Ո՞վ աջ ուզում։ Ձախ։ Չէ, ուղիղ գնա։ Ոնց եք ուզում։ Ուղիղ գնա, ասում է։ Գնա ջուրը։ Ոչ ինձ ոչ կեր։ Անը, ոնց թե չպիտի մտնենք Վարդան։ Չէ, Թե նա գնաց մեքենան։ Աջ թույլատրում է։ Լավ են, ակուրատ։ Այնքան վեշ ունենք ստե, հիմա կասենք ապրանք էր, եկել ենք ցրել ստե։ Ակուրատ մայլայք է։ Եկել ենք Առևտրի կենտրոնները։ Կռուգը։ Չէ, դեմ միանյուրակ այլ ենք լավ գնա, չէ՞։ Ես էստեղ, չէ, էստեղ չէ։ Էլն է իր այ պահեն։ Հե՞։ Կարինք, չէ՞։ Պարկինգ հենա։ Վերջ վան, համարն է, մերից անենք գտանք։ Ոչ էս կողմ, ոչ այն կողմ։ Լուչիկը, լուչիկ։ Դե լուչիկ։ Դե լուչի է։ Լուչիկի գները նայել է։ Սրանք մաքուր կաշվի։ 375։ 375 եվրո։ Պիրատ պետք է առնես, որ առնես, էս իմը։ Դե Սիստեմը պիրատի է։ Գանձեր թալանելու համար է։ Մեզ պրինցիպի հենց մեր գծածով, իմ նախատեսածով, կարելի ասել, հասել ենք։ Մենք հիմա ունենք ժամանակ ման գալու քաղաքի մեջ, հանգստանանք, վայելենք այս գեղեցիկ երեկոն։ Վաղը նստենք նավը ու ճամփորդենք 8 ժամ։ Եվ արդեն հունական հողի վրա գիշերը ժամը 11-ին կհասնենք, 10-ին պիտի հասնենք, թե 11-ին։ Հյուրանոց կվերցնենք, քնենք, առավոտը կշարժվենք։ Այդ որոշված արդեն։ Ոնց մեր բանի, Հունաստանի նման է։ Ցերեկը փակում են։ Հա, բայց Հունաստան սենց խանութները ցերեկը չեն փակում։ Հա, սենց մի քիչ մեծ խանութներ չեն փակում։ Սենց շորերի բան, սենց չեն փակում։ Ավելի մանր խանութները։ Հունաստան երկուշաբթի, չորեքշաբթի, մինչև ժամի 3-4 են աշխատում, նրանց հետո փակ է։ Իրիկուները չեն բացում։ Հա։ Այստեղ նոր բացում են։ Կարող է դաժե սեզոնային լինի։ Հիմա տենց տուրիստական չի ոնց, հա, սկացա։ Առաջ կիրակի օրերը չէին բացում, հիմա բացում են տուրիստական։ Մնաք ստենս տպավորություն, որ ավտո չպիտի է, հա, բայց ավտո իթում է։ Մենք նոր այսենց իթում ենք վերև։ Սենց ուղիղ վերև չէ, Վարդան, դե օպարանցի։ Ավելի շուտ ձեր է, էլի։ Լավ է, սիրուն է։ Սա մի քիչ էլ իջնենք, հասնում ենք ծովին։ Սան Պաուլո։ Հենա նավակը գնաց։ Չգիտեմ երևաց թե չի։ Մտնենք նայենք այն խմիչքը ինչ արժի ստե։ Ինձ շատ հետաքրքիր է, կագրած դրա։ Կագրած տեղից տենում ես։ Վարդան ջան, մտնենք ստե։ Հազար բարի։ Չի, ստված դրանից է, դրանից չի։ Դրանից չի։ Անցենք առաջ։ Գտնել լիկյորների բաժինը։ Գնանք ո՞մ։ Անցանք ոնց որ։ Լիկյորը։ Ուզում ենք հասկանանք այն լիկյորը ինչ արժի քաղաքում։ Բայց պետք է գտնենք եթե կա, էլի։ Բայց այս կամպարիները էժան են ստեղ։ Հա։ 18 եվրոյի Իզարոնը։ 12։ Շատ էժան է։ Ապերոլը 12 եվրո։ Լիմոնչոն։ В общем, կարելի ասել, որ այդ լիկյորից չկա այս խանութում։ Չկա։ Ելենք ուրիշ տեղ ման գանք։ Зато դդում կա։ 2.55 խնձորը կարմիր, 1.90 այս սպիտակն է, թե վերև, չէ, սպիտակն է, Golden խնձորը։ Բայց ինչի՞ այդքան տարբեր Golden։ Շատ թանկ է, Բայց ինչի՞ տարբերություն այդքան լինի։ Այս միշտ Golden-ը ավելի թանկ է, քեզ տարբերություն։ Կարալիոկ 2.35։ Պանիր կարելի է։ Կոկոսը։ Ուզում ես։ Էդի հատապտուղ է։ Այնքան է մնացել, պստիկսեր պրծնում են։ Նուրա, հա, վակուում արած։ Դրանից վես ես ուտես։ Հալապան։ Եթանք նայենք պանիրը։ Հացաբուլք եղեն։ Հələ պանիրին այ ինչ սիրուն է։ 37 եվրո։ Ճանա։ Միս է։ Ստե գրամով է։ Չէ, գրամով չի։ Կիլոյով է։ Կիլոն է։ Խնդրեմ։ 74 եվրո, 75, 220 եվրո։ Ապրելուց լինի վիգան կդառնա։ Ավտոմատ։ 63 եվրո։ Ինչ ասես թանկ։ Ասենք ինչ է կա։ Այն լորի պանիրի նման չէ՞։ Տեսքից շատ խոստումնալից է։ Լուսո, էս ինչ, այսի պամիդոր է։ Էդի պամիդոր է։ Չորացրած ու ձեթի մեջ։ Բա այն մեկը։ Նո սոխ է, ինչ է։ Լրինը բիբար է, բայց այդ շեֆ աղավ է։ Սունգ է ոնց է, չի դե։ Ուրեմն բադրջան է։ Գնացինք դուս։ Գները նես բարձր է, վախենում եմ։ Միսն է շատ թանկ, թե չէ մնացածը նորմալ է։ Վարդան, դրամայել Իտալիայում հայ չկա, մսի գինը թանկ է։ Իրոք, իրոք։ Իրոք, ես ասում Թանկ է, միսը հայերը չեն գալի, հա։ Հայերն առանց մսի չեն գալի։ Խորովածաները։ Կան ինչ այ, մարդ որ չկայանա նորմալ խորովածանի։ Մեր մոտ 6, 7 եվրոյով առնում ենք։ Գիտեք թե միս ենք առնում։ Հիմա 6 չի արդեն, թանկացել է։ Հայ, դե հիմա մի քիչ թանկացել է։ Խնդրեմ, Վարդան, արի նայ։ Հայ։ Օլյալյա։ Վարդան։ Այս է, ման արի քո բանը, բուրգերները տա։ Այ, այս սրանք լավ։ Այ, այս ուրիշ բան։ Yes. How much one? 6 եվրո։ Հա։ Նորմալ է, ինչ է։ Ապեր թանկացրան մի քիչ զրի է, էժան։ Մինչև 10-ն է։ Ասեց կլորել ունենք, ասում է 5 րոպե է պետք։ Դե հա։ Ես հիմա արդեն գիտեմ, որ պիցցան շուտ է եփում, որտեվ Քավոր Գուգոն ասեց, որ ապարատ կա, որ շատ շուտ է եփում։ Իրանց ապարատ էլի, սիրուն պիցցայի ապարատը։ Ահա, ասել խոսալով, քանի մետր եկանք։ Մի 300։ Բա, լսես, այն կաթի խանութից, հա, մեր մոտի։ 24 ժամ աշխատում։ Հա, բանա, խմիչք եղնա, ջուր, սոկ։ Thank you։ Հասանք ծովի ափ։ Ահա, հիմա մտնենք ստե տենանք, խմիչքը գտնենք թե չէ։ Մենք ինչքան ենք արել, 11 11 եվրո։ Այ, այդ ուն չկար։ 10.99։ Մի էլ բան էր, 11 էր։ Բարիկոն նոր քուր։ Շատ լավ բաժին։ Էլա որ մի քիչ էլ կծու լինի, ընտիր բաժին ա դառնում։ Ես վաղը կայցելեմ։ Քեչափ մեչափներ, 1.60, շատ լավ բաժին է, շատ։ Ես շատ եմ սիրում։ Ընտիր բաժին է, Վարդան, էսի, մի քիչ կծու որ լինի, ավելի լավ կլինի։ Սրանք անենց համով բաներ են, սալատ մալատ։ Որ չեմ տենում կծու։ Մենք պետք է բան, սուխոյ պայոկ վերցենք նավի մեջ զբաղվենք։ Ջրիկ ճաշ չենք վերցի։ 85 կոպեկ։ Հա։ Այ լոբիա, լոբին նավի մեջ ուզենք ինչ անենք, Վարդան ջան։ Այդքան էլ պետք չի, բայց կարելի է Առանձին կուպելի ուրիշ բան։ Էսի սպագետի, հա։ 1.15։ Իտալիանո, իտալիանոն որ մեկն է։ Էսի մի ընտանիքին կերակրում, հա, մի հատ է։ 1.40, հա։ Էսի 1.10։ Լսի, այ որ ես չեմ կարող գնել համեմատեմ, դու ինձ պիտի ասես որն է թանկ, որն է էժան։ Կարող անցել ենք իրան։ 11 տարի տարբերություն։ Դե ամեն բանը։ Էսի ջեմ է։ Տես ինչ սիրուն, հավեսին պանկեքի մեջ իրանց համար отдыхают։ Այդ ջեմ վերցենք վաղը նավի մեջ։ Ուր է այդ լիկյորների բաժինը։ Հələ տենանք ստեի մսերն էլ այդ գնի, չէ՞, էսի հավի միս է, 6 եվրո։ Էսի ընդուշկի բուդա ոնց որ 9.70։ Դե մի քիչ լավ, հələ լավ, ո՞րն է, Վարդան, 23.5, 19, 10, որտեղ 23-ը, որտեղ 219, даже 19, չէ, 20-ը։ 220։ Կոտլետը 19, 16.90, 15.90։ Այն որ մենք հալում ենք այդ կարակները։ 80 քանի տոկոս են սրանք։ Հա, սա։ Իսկ գինը։ Գինը թանկ է գալի, էսի 125 գրամն է։ Էնի 250 գրամն է 4 գրամից թանկ է գալի։ В общем, սուտ որոշեց, որ թանկ է ստեղ։ Այո։ Հա, Վարդան ջան։ Հա։ Արի, վաղը նավի մեջ, էսի կտորներն ա, որ մնացել, ասենք, կտրել են։ Հա, օրինակ, մենք 2 եվրո գցի։ Վաղը կվերցնենք։ Հա, վաղը կվերցնենք, շատ լավ է։ Դե մեկը պանիրներ։ Փուճուրի կտոր պանիրներ։ Հա, ասենք մնացել 4 քանի, շատ լավ է։ Հարմար է գինը։ Բայց ինքը նույն գինն է, Վարդան ջան։ Այն չի որ չես բաց, դե արդեն կշռած դրած է, էլի։ Նայ, 18.90-ն է, այսքան է կշռում։ Հա, կտորներն են։ Վրես ոտ։ Հա, պատրաստի ճաշու։ Նավի մեջ ամբողջ։ Հեսա գտնենք լիկյորները։ Չկա Վարդան այդ լիկյորից, որ վերցրել ենք մենք։ Չկա, գիտես։ Լավ վերցին։ Էդ էլ կա։ Դե թանկ են ինձ թվում է։ Բակար։ 12 եվրո, բայց ինձ թվում է մեր մոտ ավելի թանկ կլինի։ Չեմ կարծում։ Օրինակ Դիզարոն, նայ։ Դեի հետ նայ, բանը 50 ցենտ տարբերություն կա դե վերևում։ Դե էժան էր։ Հա։ Չկա այդ լիկյորից էլ չկա։ Նայ, արտես։ Էսի։ Ով են գալիս են, դա ճամփինը։ Լվացքի հոտերն է, որ ես էսի եմ օգտագործում մենակ, ու ինքը շատ անուշ հոտ ունի։ Մեր մոտ համարյա 4 եվրո է։ Նայստե։ Կենտրոնացի, ստե ա թանկ թե մեր մոտ։ Մեր մոտ թանկ է, էսի։ Հա։ Այս պարագայում սա։ Բայց կա քաշը մեր մոտ։ Չէ, նույնն է։ Հաստատ։ Հաստատ։ Ես մենակ եմ օգտագործում։ Էսի ֆարշը։ Հա։ Դու ասա ֆարշա որ Ինչ կա։ Եա։ Ինչ ա։ Եկանք ստե նայելով ասում ենք ախպեր։ Մոտիկ չէ՞։ Մոտիկ չէ՞։ Հա, Այդ հաց ուտել տեղը, այդ պլատեից մի քիչ վերև ա մեր։ Հա։ Դե մեծ հաց ուտել տեղ չէիք ճարել, ուղղակի ես տեղը տենց դրեցի, ասի։ Լավ ա։ Այնքան որ բան ենք, հավաքվենք այդ տեղի վրա։ Այնտեղ մառոժնու խանութ ա, ստե։ Մոտ 1 կիլոմետր, հա։ Հա, հա, 1 կիլոմետր ա։ Շատ սիրուն ա, մարմարով, սա, մայ, Նայ, օրինակ, ոնց ա տարբերվում գները։ Ստե 7 եվրո ա փոքր, որ ստե մեծ, որ հասնում ես ավելի ծովին մոտիկ, գները եվրո թանկանում է։ Ժամը 5-ն ա, հաց ուտելու ժամն եկավ։ Էդ անգամ նորվա տղու մոտը պիցցան ասենք թո տակ-տակ եփի, կտոր եմ հաց ուտենք, որ շատ ուշ չլինի, քնելուց հեշտ քնենք։ Ես էլ նստեմ ինչ վիդեոների հետ զբաղվեմ։ Մի քիչ շատ սպիտակ է այս գետինը, լվացել են, ինչ են արել, չէ։ Եվ այ այնտեղ սև է։ Ես էլ Արմինը քեզի տոմատո։ Մինչև ժամը 12-ը կարանք Insalata? Insalata? Thank you. Ստեղ մեջտեղ։ Vuole condita, olio, sale, is okay? Բաբայ աղջիկ։ Քեզ բան, տանակով կտրի, հեշտ է։ Մինչև վերջ ուզենք վնաս տանք։ Բարի ախորժակ։ Հələ նայեք ով ինչ ախորժակ ունի։ Սոված են, սաղ ձայն չեն հանում։ Կերակ։ Կերակ, կշտացաք։ Դեսերտ, հեռախոսը դեսերտն էլ հետո։ Հաջող ապեր։ Մի տեսակ շոկ է։ Եղանակը ցուրտ չի, 15 աշան։ Կուրտի չէ, այդ քո կուրտի են, հա։ Ուզում եմ ժողովուրդ, էթա լողնա ծովը, չեմ թողում։ Չեմ, ուզում եմ էթա լողնա պարկեմ քնեմ, հապտած եմ։ Էնա ջուրը, արի թանկ լողցի։ Բաց մեր ձմեռն եմ լողնում, արի մի հատ լողցի տենամ։ Հələ էսի զեյթունի ծառ է, տեսնում ես հələ։ Ծառից մնացել է արմատը։ Միշտ ապրում է։ Բայց դե αերոպորտ կա։ Եկավ, նավը հետմա կային ինտեղ երևի։ Այնտեղ հյուրանոց են, այ։ Ուզում ենք կորենք, չենք կարող, ժողովուրդ։ Չի չենք կարող, ելեք ետևից։ Հիմա մոնումենտը ելենք։ Ոչ, ֆրֆրում ենք տարածքով։ Բրինդիզի կասկադն է, էլի։ Կասկադն է։ Նավահանգիստը այնտեղ է, վաղ առավոտ այնտեղից շարժվենք։ Պաստը, եթե ուզում ես, բան է, սոդա կա։ Ա, չէ, արդեն չէ։ Հա։ Սիրուն է, տես։ Սիրուն ծաղիկները։ Դա ասում էր Վարդանը, մարով ուտենք էլ։ Քավոր Գուգոն և քավորակին Նարայի հետ ենք խոսում։ Բարևներս մեր քավորական ընտանիքին։ Այդ մարոժնի ուտենք եթանք։ Ջուր թափ։ Ջուր կաթածել է։ Պաղ-պաղ կերանք, հələ մի բան թողեցինք։ Օպա, այս աղջիկը ասում էր սարսառակ։ Սարսառակ է։ Ասում է, ինչի սարսառակ չի ու պաղ-պաղ։ Գնացինք Վարդան։ Վարդան, կուզես էս ակնես։ Տաք ա, չոք ա, ինչ ա, հարմար չի ոչ։ Ոչ տաք ա, ոչ ցուրտ ա, ոչ սոք։ Վարդան, էսի հագի։ Ավտո։ Ավտո ունես, ինգեր։ Այցեցինք վոգզալի դեմը։ Տանք քնենք։ Ապահովության համար միլիցիակին հարցրեցինք, լավ ա, ստե թողենք, թե չէ, ասին, հա։ Թողեք, ինչ թալան է, թալան է, ինչ էլ չէ, ձերն է։ Ուր ա Հովոյի ավտոն։ Էսի չի, էս ա։ Որի։ Բա ոնց։ Ոտերս տակ ջուր դրեք։ Ամեն մի հատ քյաբաբ ուտում ես։ Հետևը նստած ոնց սովորում է։ Սովորում, սովորում։ Զիբիլ, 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 զիբիլը հանում են։ Որ մի 4 փողոց մտանք, նույն բանը տեսանք, կրկին գանք։ Հանում են զիբիլը դուրս։ Ըստ երևույթին հիմա կգա թաղային քաղաքապետարանի ավտոն։ Որտեղ զիբիլները հավաքելով կեթան։ Երևի բան չունեն, զիբիլի յաշիկ որ չկա։ Ամեն մեկը անում է դուրս, գալի տանում են։ Դե ոնց որ ասում են ժողովուրդ ջան, այս կամը այսօրվա համար, ասենք բարի գիշեր բոլորին, մեր փողոցը էս է։ Բարի գիշեր, բարի գիշեր, հասան։ Վաղը միասին լավ Գրեցիա։ Բոլորիդ բարի գիշեր։ Շնորհակալություն մինչև այս պահը նայելու համար։ Շարունակենք վաղվանից, հաջողություն։ Հալուս ժողովուրդ ջան։ Ժամը 8:30 է, ելել ենք։ Հեսա Վարդանց գա, իջնենք ստե մի տեղ նստենք կաֆե։ Ելնենք կամաց-կամաց, հեսա երեխեն կգա, ողոյեն կգան, եթանք նավահանգիստ։ Գնացինք, իջնենք, կոֆե խմենք։ Գնաց տենանք ոնց է Հունաստանի հյուրանոցը, որ փակել ենք։ Ճամփորդության հետաքրքիր մասն էլ էդ է, չէ՞։ Չգիտես հաջորդ պահին ինչ էր քեզ հանդիպելու։ Նայեք, ժողովուրդ, առանց ֆեն, առանց ոչ մի բան, ոչ մի ելնա։ Ֆենս մնացել։ Մազերն աջ ու ձախ կպցրել է իրար, էդ մենք։ Մնացել մեքենայի մեջ, երեխեքն մեջ։ Ֆենը ավտոյի մեջ է։ Սա կգան երեխեքը։ Նավի մեջ։ Նավի մեջ կֆենվեք։ Տոսեն ժամանակ ինչ ֆեն, ինչ բան, ինչ մազ, ինչ հարդարում։ Փառը իրավիճակ է։ Քնից զարթնում են ժողովուրդը։ Չէ, եկեղեցի է, գիտես։ Սենց, ներքև։ Հա։ Էսի ապտեկա է։ Հասանք քաղաքակրթություն։ Մեր համարից մինչև այս կենտրոնը մի 300 մետր։ 300-400 մետր։ Այն դե մենք իրիկունը մառոժնե ենք կերել։ Հանգնդե կոֆե խմենք, թե ավելի ծովին մոտիկ։ Ստեղ է թանկ, դե ստեղ է թանկ։ Արի։ Գեղեցիկ է։ Իտալիանոն։ Վայ բանը։ Սափորն է։ Ջուր է գալիս։ Որ խոսում են ոնց են երկարացնում, չի։ Որտեղ նստենք, այս ներսը թե այնտեղ։ Այս դուրսը, այս։ Դուրսը տաք է, նստենք դուրսը։ Այստեղ նստենք, որտեղ մեզ ինտերնետ էլ է պետք։ Հեսա կբերի կոֆեները։ Եկավ քուրը։ You can use this. Thank you. Yeah, welcome. Oops, sorry. Շոգ է։ Բայց տաք է, հա, լավ տաք է։ Առավոտ շուտ ու սենց տաք։ Ալի։ Wi-Fi գտնենք։ Կա, բայց Wi-Fi կա։ Հա, տվեց, այդ աղջիկը։ Գտնենք կոմպյուտերի, որ բան անենք։ Որ բան աշխատի։ Նա կոֆեն հեսա կբերի, թող աղջիկը խմենք, մինչև երեխեք կգան։ Երթանք նավահանգիստ, տպենք տոմսերը, տոմսերը որ առած է, պետք է իրանց մոտենաս, տպես, ձեռը տրնի, ու մենք իմանանք որ ժամին ենք նստեցում անում նավին, ու նավը ստեղ ա թե նոր պետք է գա, չգիտեմ։ Դե 1:30 նոր շարժվելու է։ Մեկին ո։ Մեկին։ Մեկին է շարժվում, դե ժամ, ինձ թվում է ժամը 10-ից կսկսեն արդեն նստցնել։ Որենց գազան ինտերնետ ունի էլ դու թող։ Այսենց արագությունն է։ Շատ ուժեղ է։ Նայեք էլ արագությունը ինտերնետի։ Օպլա։ Այսպես է 1000 մեգաբիտ։ Հա։ Հալո, 1002 մեգաբիտ։ Պիտի գային գիշերը ստել լցեի վիդեոները։ Կե upload 170։ Սենց նայ։ Էս ինչ են դրել, որ տենց ուժեղ է։ Երազանքի ինտերնետն է։ Դրա համար չէի ուզում մնանք համարում ինտերնետ թույլ է, ասած դե տես եկավ մեր աղջիկը մի րոպե։ Դիրիս թե քուրո ջան։ Դիրիս Ռոզան ջան։ Thank you. You're welcome. Ընձի սրտիկով ա դրել, քեզ առանց սրտիկ։ Չի, նայեք։ Դա Ալիքները վառի։ Էլ միսցի։ Բաժակներն էլ պլաստմասից։ Հա, էս նա։ Ջրինը։ Սպիտակ պեսոկ ա, սև պեսոկ ա։ Ամեն ինչ կարա լինի։ Այո։ Դե որ դե որ մեկ ենք։ Ամեն ինչ սպասելի է։ Քրիստին Սերոժին եմ նայում։ Իտալիանո Քրիստո։ Հայաստանի Այ, Հայաստանի գործայինն ասես, քեզ հասցնեն։ Բարևներս Քրիստին ու Սերոժին։ Բարևներ, բարևներ, Քրիստիան ոնց ես։ Երբ ենք Իսպանիայում անգալի։ Բա, ժողովուրդ ջան։ Լավ բան ա ման գալը։ Չպետք է բողոքես ամեն պահից, ամեն դժվարությունից։ Ինքը իր մեջ պարունակում է դիսկոմֆորտ, հետաքրքիր բաներ։ Մենք սիրում ենք այդպես բաներ։ Կոֆեի սկեդիոն փոխվեց։ Օլալա։ Դպրոցից ելել են, էքսկուրսիա են այդ մեր երեխեք։ Դե ինչ որ ճիշտ չենք այն է, միլիցիաները գրում են, կամ ինչ որ մի բան են չի, ոչ մի քիչ շատ են միլիցիաները։ Մի քիչ շատ են միլիցիաները, աչքից ճամփեն են փակում, չգիտեմ ինչի համար։ Հա, հանել ա տալի։ Տես ինչ աղջիկ ա մոտոյի ռուլին, սալիտնի ոստիկանուհի։ Հետ քաշվեց, այն մեկն էլ ուզում էր գար։ Հա, չէ, հանում են այս բանից, ճամփից են հանում։ Տես, տես։ Այդ կտորը դատարկում են, էլի, չգիտեմ խի։ Հա, երեխեքը բան են անում, ֆեստիվալ ա ինչ որ։ Քայլ երթ ա երեխեքի։ Ով իտալերեն գիտի, մի հատ թարգմանեք, ժողովուրդ։ Պետք է իտալերեն թարգմանենք, որ հասկանանք ինչ է կատարվում։ Երեխեք ինչից են դժգոհ կամ ինչից են գոհ։ Էն մի ոստիկանը իջես Ադրիատ ծաղի վրան գրելով է թվում է։ Հա, այնտեղ էլ գրեց։ Կարող զգուշացել։ Ինձ թվում է կարող է հա զգուշացում ելածել, որ չկային են։ Ամբողջ դպրոցներն ա ոնց։ Հա, ոնց որ դպրոցները լրիվ ճամփին են։ Այ ջոգեցին, որ միլիցիա գրելով եթում են, սաղ թռցնում են ավտոները։ Այս ցույցի հետևից է սկորի ա գալի, էլի, որ հանկարծ երեխա է։ Լավ չզգան իրանց է սկորին հետևները։ Լավ, իջանք մենք, թողեցինք։ Արի, արի մեջտեղով իջանք։ Կաֆետերիան թողեցինք։ Ստեով։ Մեկը ավտո չի գալիս։ Երեխեքը ներքևն են, իթանք դե էլ չեն կարող մտնեն ստե։ Մենք պետք է իթանք։ Սա BMW էլ քշում են, է, ախր մոտոները։ Եկանք հասանք վերջ։ Տես ինչ աղջնակ է մոտոյի ռուլին։ Մենք որ նստենք չենք կարող քշենք։ Բրդենք։ Աջ ու ձեղ չենք կարող բրդենք։ Գնանք ուր ա մեր տղան։ Մտնենք սուպերից ջուր ա, բան ա, նավի մեջ ա։ Հացաբուլկեղեն ա, մի բան վերցենք, որ պարապ չմնանք, զբաղվելով էդը։ Այս ինչ պլավնի սարքած ա հավես ինձ դե ինվալիդի կառուցիով հեշտ դրնես վրեն։ Լեն մայթը քայլելու համար շատ լավ է։ Այ մուտքը ոնց են սարքել հյուրանոցի։ Ընտենանք մեր ազգի մի մասը որտեղ է։ Արի ապրես։ Կարող ես ներս նավար նիս լուսո։ Բաբայի աղջիկ։ Եկաք։ Գալուսի աղջիկ։ Գալուսի աղջիկ։ Լավ քնացաք։ Վարդան, այդ մեջտեղը բան ա, ինչ որ երեխեք, չգիտեմ, ինչ որ քայլ երթ են անում դպրոցական։ Խաչո։ Քնած եք ոնց որ, հա։ Չէ, ես Վարդան մեզ սաղից վարսարերանոց ա պետք կռուտնի։ Այն որ ասում ա անթրաշ անպլաշ։ Անթրաշ անպլաշ։ Մեր դնենք մեջը մի հատ տանք սուպեր։ Ով ուր ա բա։ Որ ելնե չեք տեսել իրը։ Հա, խաբար անենք մի հատ։ Էս ուխտ են գնում աստեից։ Էլի էդ մա։ Ինգե ճամփա։ Եմ ավտոյի մեջ։ Դուր էդ չմադան դնենք ստե։ Առել է։ Մեկ, հովոն ուրա, հովոն ուրա։ Ուր ես։ Չէ, էդի կոֆե ենք խմում, հիմա էդ որ, այն որ երեկ նստած էիր խոսում էիր Կոստանից հետ։ Ատե ենք, Վարդան եկավ, էտա վեշ մեջը դնենք մեջը։ Ակա, եթե գաս դու, եթե դու գաս այդ հասցեի վրայով կտենանք իրար։ Այդ սուպերմարկետը որ մտանք երեկ, կտենք։ Մտնենք սուպերից, բաման վերցենք ելնենք։ Ուրեմն ասեմ ավտոբուսն է մտել։ Հա, բա ինչով, բա մնում ես ինչ անես։ Այդ մենք բան Լիմանի ենք եթում։ Երևի մի հատ հոս գամ Լիմանի ես։ Ինչ տաբես, տես կեթան, 3 մետր տեղ է։ Օքեյ, դե ուզում ասեմ մինչև 6-ը միշտ ես կարող եմ ցեցապրշտել։ Լավ, արի Լիմանի։